Կարո՞ղ եք արդեն այդ մեր փաստը, որ հրադադարի ռեժիմը չի գործում, քանի որ 3 երեկոյան հրամարձակվեց արտաքին մայրաքաղաքը եւ նաեւ շրջանը։ Ձեր հարցով դուք պատասխանեցիք։ Այս փուլում առավոտյան առումով տվյալներով նշեմ, որ համեմատաբար ավելի հանգիստ է, բայց չգիտենք ինչքանով է այդ հանգիստը լինելու երկարատև մեր բնակավայրերի վրա հրթիռակոծություն, հրետանակոծություն չի կատարվում, առաջնագծում շատ փոքր, այսպես ասած, մարտական գործողություններ չասեմ, այլ հրաձգություններ կամ կիրառում փոքր արդեն որտենում այդ հրթիռային համակարգեր, այլ սովորական հրետանի և մի դիտային փոքր մարդեր չասեմ պայքար, բայց այս փուլով, չգիտեմ ինչպես է զարգանալու օրը, այս փուլում նշեցի, երեք այո, մենք բոլորս նկայում ենք, որ հրադադար չի եղել, բայց առավոտյանից կարծես թե կարող եվրոպեների ընթացքում փոքր ժողովուրդ, ես չեմ կարող գնահատական տալ։ Ինչ ազգ հայկական կողմի արձագանքը գրակի դաթայացման ռեժիմը չպահելու Ադրբեջանի քայլին, և հայկական կողմը մեկ անգամ չէ, որ ասել է, որ պատրաստ է առանց նախապայմանների բանակցություն սկսելու, այս տեսակետի դուք համաձայն եք, թե կան որոշակի գործոններ, որոնց արտակցության դեպքում նոր միայն պետք է խոսել արդեն բանակցային գործընթաց սկսելու մասին։ Նախ ես նշեցի, որ եթե այս երկու օրվա ընթացքում չկատարվի այն պայմանավորվածությունները, որը ձեռք է բերվել երևի ամենաբարձր մակարդակով, տեսեք, Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ արտաքին գործերի նախարարների կողմից կազմված, որը հարգվել է Մինսկի խմբի կողմից, այլ պետությունների կողմից շահագրգիռ և դերակատարություն ունեցող միջազգային ընդհանուր քաղաքական պրոցեսների երկրների կողմից չի պահպանում, սա նշանակում է, որ Ադրբեջանը բացի երկարատև ծանր կորուստներ ունենալուց հետո արդեն ստիպված զինադադարի կամ հրադադարի պայմանները միայն այդ դեպքում կարող են ունենալ, այսինքն ինքը արդեն իր համար երկրորդական է, կլինի բանակցություն թե չի լինի բանակցություն, եթե ինքը չի հարգում, նորից եմ կրկնում, այն ձևաչափը, որը իրականացվել է, և այն միջազգային հայտարությունները մենք արդեն անելիք ունենք, մենք պետք է, առաջին հերթին նշեցի, պետք է Հայաստանը ճանաչի Արցախի ինքնորոշման իրավունք, ավելի ճիշտ անկախությունը, և դիմելու է միջազգային հանրությանը և տարբեր երկրների, բոլոր երկրներին ճանաչել Արցախը և գնալ պայքարել, կռվել մինչև վերջ։ Հիմա մենք խաղաղության կողմնակից ենք, աշխարհում խաղաղություն ամենաշատը ուզում են արցախցիները, բայց նաև մենք չենք կարող պարտադիր պայման ընդունել մի երկրի կողմից, որի նպատակն է բնաջնջել Արցախի ժողովուրդը, Արցախի հազարամյա մշակույթը, ընդհանրապես Արցախի պատմությունը, ունենալու են, ավելի ճիշտ հայտարարելու են, արդեն մի անգամ ձևակերպել հայրենական պատերազմ, և կոչ եմ անելու բոլոր հայերին ոչ միայն նյութական, այլ ինչու՞ չէ նաև ֆիզիկական, եթե իհարկե նրանք այդ տրամադրվածությունը ցանկություն ունեն մասնակցելու, ուզում են երկարատև պատերազմ, իրենք են ընտրել այդ ճանապարհը, մենք չենք հրաժարվելու, եթե պարտադրված է այդ պատերազմը։ Եթե ուզում եք ավելի անկեղծ ձևակերպեմ ասեմ, քանի որ Ալիևը հայտարել է, որ իր հերթական հայտարությունները, որ իբր գրավել են Հադրութը, իսկ զինադադարից առաջ ժամեր առաջ հասկացել է, որ շատ հեռու են Հադրութի սահմաններից, վերջի հարվածը ընտրել է Հադրութ քաղաքը, և հաստատ ունեն պատրաստված ստորաբաժանումներ,
պատրաստված վարձկաններ եւ այլ երկրների երևի հատուկ ծառայությունների ուժեր եւ համատեղ մեր ինֆորմացիան այսինքն է ձևավորել են մի խումբ, որը դիվերսիոն խումբ ասենք, բայց նպատակը դիվերսիան չի եղել, նպատակը ժամերի ընթացքում այդ հրադադարը սկսել այդ ժամերի ընթացքում գրավել հադրուտ քաղաքը։ Հաջողվել է նրանց այդ խմբերը մտցնել Հադրուտ քաղաք եւ Հադրուտի մոտակա տարածք, առաջին փուլում իրականացնել ինչ որ դիվերսիոն միջոցառումներ, բայց արդյունքում ես հաջողվել եմ վերաձևավորել, վերաձևակերպել, վերադասավորվել եւ այսօր Հադրուտ քաղաքի վարչակազմի ղեկավարը գտնում է Հադրուտ քաղաքի վարչակազմի շենքում։ Ռոպեներ առաջ է տկապես դտելու եկել, ինքը մնացած արդեն չփացել հատակից։ Հավի շասը։ Հավցել կանույ։ Вы могли бы рассказать об обстановке на русском языке пару слов? Потом. Что происходит после, после брифинга. После брифинга отдельно. Խումբը դիվերսանտների ոչինչ չացվել է։ Խնդրում եմ, ելես էի բավարարվեք այդ հարց պատասխանով, էլի։ Իսկ զորի երկու զորի մասին օգտվելով բան անում եք դա քաղաքական բնակության նոր շփոփոխությունը։ Դու չունեմ այդ մենք պահում ենք քաղաքի դաթարի ռեժիմը, պահել ենք ավելի ճիշտ։ Եթե հակառակորդը չի պահում, ապա ինչպես ենք պահում։ Прямо в городе Шуши, там на месте остались обломки этих авиабомб. Скажите, стоит ли ждать большой конференции по поводу того, какими боеприпасами и из каких именно носителей, каких самолетов была осуществлена эта бомбардировка для широкого освещения вовлечения Турции в конфликт на Горном Карабахе? Конкретно ракеты «Смерч», «Паламез» и «Касирга». Использовали эти ракетные устройства, но не могу сказать конкретно, что использовали во время этой ракетной обстрела. I'm from Al-Gatv. We searched about the Al-Gatv. We searched about the drone being used by. Sorry. We searched about the drone being used by the Azerbaijanian army. And is from bought it from Israel, and the agreement is used for defending only, no attacking. Have you lit? The Israeli government knows that this drone is being used to attack the civilians. Ես պատմում եմ, մենք գիտենք, որ արևմտյանցիները օգտագործել են անօթաչ թռչող սարքեր գրոհային, որոնք գնվել են Իսրայելի մոտից, այն պայմանով, որ օգտագործվել են միայն պաշտպանական նպատակներով։ Ձեր կարծիքով Իսրայելի կառավարությունը տեղյակ է նրա մասին և ինչպիսի ռեակցիա է տալու, որ նրանք օգտագործել են դա գրոհելու նպատակով։ Գիտեք, ապրիլյան պատերազմի ժամանակ ոչ միայն Իսրայելի իշխանությունը տեղյակ էր, որ օգտագործում են ոչ թե պաշտպանության, այլ հարձակողական, այլ Իսրայելից եկած մասնագետներն էին այն ժամանակ օգտագործում։ Դրա համար Իսրայելի իշխանությունը, եթե ասել տեղյակ չեն, դա հերթական ծաղրանքն է մարդկության վրա։ Իհարկե տեղյակ են և շարունակում են այսօր մատակարարել։ Եվ այս ցեղասպանության համար պատասխան է տալիս նաև Իսրայելի իշխանությունը, որը կրել է ցեղասպան, որը ապրել է ցեղասպանություն։ Աշխարհում փողն է տիրում և Իսրայելի ղեկավարության կողմից իրականացվող այդ քայլերի հերթական ապացույցն է, որ փողի համար ոտնահարում են ոչ միայն մարդկային արժեքները, այլ Աստծո կողմից պարտադրված արժեքները։
տեղյակ են ոչ միայն Իսրայելի իշխանություն, այլ տեղյակ են բոլոր իշխանությունները եւ շարունակում են մատակարարել Ադրբեջանին։ Զինադադարի ավելի ճիշտ այսօրվա պայմանավորվածության համաձայն պետք է ընդհանար եւ Կարմիր Խաչի նշել եմ այդ միջոցությամբ կանոնների համապատասխան այսօր պետք է արդեն ստեղծ։ Սա հերթական Ադրբեջանի իշխանությունների վերաբերմունքն է սեփական ժողովրդի նկատմամբ։ Իր հայրենակիցների, իր ազգի, իր ժողովրդի ներկայացուցիչների, դիակների փոխանակման առումով, որ գտնում են առաջնադրությունից օրերի ընթացքում ինքը մեծ աղետ է դառնալու։ Դուք պատկերացրեք հարյուրավոր դիակներ թողած առաջնադրությունը անտարբեր է այդ իշխանությունը։ Անտարբեր է ոչ միայն ժողովրդի կյանքը, այլ անտարբեր է իր դիակների, իր զոհվածների, իր չակերտավոր հերոսների, որոնք գնացել են իր հրամանով ինչ որ առաջադրանք կատարելու։ Անտարբեր են, այո, այդպիսի իշխանություն ունեն։ Игорь Жданов, Russia Today. Вы не могли, вчера буквально вы сказали, что обмен пленными будет производиться только при участии и при присутствии членов организации Международного Красного Креста. Скажите, пожалуйста, есть ли уже какие-то подобные планы и есть ли какие-то подтверждения? Пока нет. Пока идет военные действия, не может быть. Спасибо. Александр Черных, Коммерсант. Азербайджанские СМИ сообщали, что этой ночью в нарушение перемирия якобы был обстрелян город Гянджи. Что-то вы можете прокомментировать об этом? Нет. Уже одно из бывающих на Калусу Найтнел, вот это в Дуке Капаум, Миджазгаин Ануицана, и в Найе Инсорте Карусери, Уетернери, Рекаварнери, а и не стереоны на Марцахом. Из Карцахом, стереоны на Марцахом, дем Аминамец в Отондукцюна, Арцахи, նշեցի Արցախյան քաղաքների շրջանակներում փորձում են միջազգային տերորիզմի նոր հարթակ ձևավորել։ Դա պետք է գիտակցեն բոլորը եւ ձերոցությամբ։ Շնորհակալություն։